Ողջույն, քանի որ նոր մի բան պատահեց, հիմա պատմեմ։ Այսենց ղախպություններ, այսենց ղախպություններ թույլ կտաս, չէ՞ Աստված, իսկ որ ստատուս տաս, չէ։ Նոր երկու հատ կանգնած էի, կոֆե էի խմում, երկու հատ գրաժդանսկի հագած մուսոր մոտեցան։ Հանեց, ցույց տվեց բանը։ Ուրեմն, հա, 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 իհարկե, это сатана просил։ Չէ, հարցը դրանում չի։ Մեկ էլ սենց արեց ինձ։ Մոտեցավ, ձեռս կոֆեի բաժակ, մյուս ձեռքս է, մի ձեռս կոֆեներ ավտոմատից, մյուսն էլ մի հատ ստից բուլկի, ասես բռնած, կանգնած է, մեկ է էս կողմից, սենց նայեց վրես, կակոսի։ Ես հասկանում եմ ինչա, դա նշանակում է ոնց ես, ոնց թե, չհասկա, ասի, որ յումու, ասի, ինչ ես ուզում։ Что за фамильярность, ոնց, այ քեզ, ով ես ասի։ Հանեց, ցույց տվեց մուսորական բանը, where you from, ասի, չեմ պատասխանում։ Ասի, դու ով ես, ես ինչ, այդպես, ասում եմ, դու вообще ով ես, մեկ է սենց անում։ Պակիստան, դե մի քիչ, no, դե պիտի ասես չէ, no։ В любом случае, էլի, դե ասես no։ No։ Բա, where you from? Ի։ Սենց նայում է վրեն։ Այսինքն ղախպություններ թույլ է տալիս, էլի։ Ու չեմ պատասխանում։ Չհասկացա։ Սենց նայում է վրեն հարցական, ասում եմ, չհասկացա, скакусь, իմ հայացքը ամեն ինչը արտահայտում է, էլի։ И с какого хера, блядь, с какого бана стадии, и где ты полицейский мусор։ Չէ, իրանք հետո մոտեցան այնտեղ ուրիշ այնտեղ աշխատողներ կար, մի հատ կրպակ, հանի ցույց տվին էլի այդ բաները։ Ես ինք կարող եմ ինչ-որ մեկ էլ ման են գալի, թե չէ, բայց սա ղախպություն է, հասկանում եք։ Ոնց ես, մոտեցավ ինձ, ասի, էй, ով ես, ասի, ինչ է, որի որ։ Այսպես ղախպություններ ես հոգնել եմ ես, սենց բաներ չպետք է լինի։ Ստեղ էլ ինքը ասեց գրաժդանսկая полиция մտամ, էլի, չգիտեմ։ Այսպես ղախպություններ էսի Եվրոպան ա մտնում, սենց բաներ չպետք է լինի Հայաստանում։ Դու անտեղի, ասենք մուսոր ես, ուզում ես մի բան հարցնես, մոտենում ես, ղախպի տղա, մոտենում ես, նախ ներկայանում ես ու կուլտուրական հարցնում ես։ Ոչ թե ոնց ես, այ քեզի բան, այդ թքեմել ես ինչ է, հեսա։ Դուք հասկանում եք, այնքան բաներ, ես հիմա իմ վրա շատ է ազդում, էլի, ես պասլա տարի, չպատասխանի։ Ասում ա, ոնց ես, ասի, չհասկացա, օքեյ, օքեյ, ու գնաց։ Հա, բայց հիմա սենց ղախպություն թույլ տվիր Աստված։ Հա, ու սենց ղախպություններ շատ ես թույլ տվել, էլի։ Հա։ Քանի որ ասես սիկտիր հետ մի հատ էլ ուզում էի քրփեի մի հատ էլ, որ քրփեի կբռնեին вообще սիկտիր մարշ, դեպորտ, մեպորտ, առանց ստատուս, մատուս, հասկանում եք։ Չգիտեմ դրանց տարիքը ինչքան, 30, 35, կարող է 40, չգիտեմ, էլի։ Ինքը ջոգեց, որ ասում է, where you from, ասի, չհասկացա։ Սիկտիրը քաշի արդեն, ուզում էի քրփեի, էլի։ Ասի, չէ, օքեյ, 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 գնաց։ Հա, հասկացանք, որ անկուլտուրական տեղ է, հարցը դրանում չի, ստեղ առանց էդ գյուղա տեղ է, էլի, դες Պադգորիցան ինքը էսի մայրաքաղաք է հաշվում, բայց հենց սա գյուղ է, էլի, ոնց որ։ Հա։ Սե անկապ մարդ էլ, անկապ մեկն էլ կարող է մոտենալ, էս պրոստը տակնես։ Ա, ոնց ես, բանես, չգիտեմ, էլի, սես, այդ կան, ասում եմ, սիկտիրն է։ Դրսի ասենք, փող հավաքողներից կարող է լինեն, կարող է պրոստը ալկաշ, կարող է պրոստը անասուն։ Իհարկե, այդ աստիճան չի, ինչ Մոլդովայում մեր անենց այդ տվել մի քանի հոգու ռեխը ցխել են։ Պրոստը սաղ չեմ պատմել։ Եվ այլ բան, երբ ոստիկանի բանի ներկայացուցիչ է, էլի, մտան իշխանության ներկայացուցիչն ա այդպես, հայ քեզի, սիկտիրի քաշի կթքեմ, արանես եմ ուզում, հա, ուրեմն ի տարբերություն սենց դեպքեր եղավ Բելգրադի այդ բանում, կայարանում, բայց այնտեղ բանով էին, ֆորմայով հագած վոգզալնի մուսորները մոտեցան, ասին՝ «Անձնագիր է, անձնագիր», ասի՝ «Ի՞նչ ես ուզում»։ Լավ, լավ, ասա, որտեղից ես, որ երկրից ես, հա, լավ, պրոբլեմ չկա։ Չէ, ես էլի կպա դրանց, բա ի՞նչ է, խի ես ստուգում, բա մենք ստեղ բան ենք, իրավունք ունենք ստուգենք, տես մի 5 րոպե տենց ասի, լավ, բա հանում է պասպորտը, լավ, պետք չէ մի ցույց տու, ասա, որ երկրից ես, ասի, հա, պրոբլեմ չկա, բրո։ Սրան вообще չասեց, ես եղսի վրա թող սիկտիվը քաշեց։ Ես ուզում եմ, որ ձեզ պարզ լինի, հասկանաք, որ այս գաղտնությունները սաղ Եվրոպայից են բանը մտցնում, Ամերիկայից են սաղ այս գաղտնությունները։ Չգիտեմ, այդ գաղբի տղեն կարող է պրոստը, որ իրան մուսորական քսիվը ջեբը ուզում էր իրան այս ռեխը ծխի, էլի։ Իրան թվում է, թե ինքը տենց բարև ոնց ես, ի։ Որ յուգո, հա։ Նա հավքիկի, այդպես ասի, էլի։ Հա։ Բայց մի բան էլ ստեմ նկատեմ, որ այս դեպքերում, տեսեք, ես ոնց եմ անում, պասա, իսկ այն ղաղբեկը, ովքեր մտնում են իմ ալիքները, այն դաշնակի ղաղբեկը, այն բոլոր ղաղբեկը, որ իրանց, չգիտեմ ինչ են, ազգային, մազգային խեր այդ սաղ այդ ղաղբեկը, նման դեպքերում միանգամից ներկայանում են, որ հենց ոստիկան են տենում, միանգամից իմ նման չեն բանանում, էլ էս իմ վիճակում է, էս իմ վիճակում, որ դուք տեսնում եք, ուրեմն, եթե այդ Տիգրան Ուրիխանյանը, որը բան չի ասել, իրա գործը հարուցված, ինքը փախուստի մեջ է, բա ես ինչքան եմ, բա հիմա պատկերացնում եք ինչքան իմ վրան ինչեր են հարուցել Նիկոլ Բոզի տղեն, բայց ես էլի մեկա, թույլ չեմ տա, ինչ տարբերություն։ Այլանդակությունը սատանու դեմը կտրում ենք։ Բայց դե Աստված, սենց ղաղբություններ թույլ ես տալիս, էլի։ Ասենց ղաղբություններ թույլ ես տալի, բայց որ ստատուս տաս, մի հատ, գոնե մի չնչին կանաչ ճանապարհ տաս միտեղ, ոչ, ոչ, չէ, չէ, ես հարցնում եմ այդ բաներին, այդ, ասում եմ հիմա արդեն 10 անգամ հարցը տվեց միգրացիոներին, ասում եմ հիմա որ հեսա լրանում է, ես էլ չեմ կարանա ուրիշ անձնագրից այդ ժամկետը, հիմա չեմ կարանա, այդ չեղած անձնագիր էլի, հիմա չեմ կարանա ուրիշ էլ, չհասկացա էլ ոնց, նույն հարցը 10 անգամ տալիս են, թքած ունեն էլի, նույն պատասխանը տալիս են 10 անգամ, ասում է, եթե դուք հիմա դուրս գաք, էս սաղ զրոյացվում է, ձեր չեք կարող դիմել միգրացիոն, իսկ այդպես ասում է, մինչև տարի ու կես, թե քանի ամիս մենք իրավունք ունենք դիտարկել, այդ սա էլ է ղաղբություն է, միգրացիոն է, սա ղաղբություն է, էլի, Եվրոպայի մտցրած, եթե մարդը դիմում է, կամ մերժեք, եթե չեք հավատում, կամ մերժեք, կամ բան արեք, չհասկացա, չեք դուք զալոժնիկ բռնում, էլի։ Իհարկե սա ճամբար է, չի, դրա համար եմ ես երկրում, եթե սա երկիր կարելի է անվանել, այստեղ գտնվել, քանի որ այստեղ թույլատրում են այդ asylum seeker բաներին, որտեղ ուզում ես ապրի, էլի։ Ի տարբերություն Սերբիայում այնտեղ խստորեն միայն ճամբար են մտցնում այնտեղ, ես իմ տարբեր արաբ, մուսուլման, Պակիստան, թուրքմուն, դրանցից պիտի մնաս, էլի, դրա համար ես, թե չէ Սերբիան իհարկե ավելի, նու, ցանկալի տեղ էր, համեմատ սրան։